Բարերը կհարգելի հեռուստադիտողներ, եթերում ես եմ եւ խոսել եմ կրկին սպորտից։ Նախքան ծրագիրը սկսելը ցանկանում եմ խոսքս ուղղել այն մարդկանց, Սփյուռքում ապրող մեր հարազատներին, բարեկամներին, որ Արցախում շարունակվում է տիրել սով շրջափակում եւ Արցախի մեր հայրենակիցները, մեր քույրերը եւ եղբայրները ունեն մեր աջակցության կարիքը։ Բոլորս մեր հերթին պետք է ինչ որ կերպ բարձրացնենք այս խնդիրը, ահազանգենք, իլուր բոլորին ներկայացնենք, որ Արցախում երեխաներ են ունում առանց հացի։ Եվ ուրեմն շարունակելով ծրագիրս, ներկայացնեմ հյուրիս Սուրեն Աղաջանյան, ով 20 տարեկան հասակում արդեն հասցրել է նվաճել Եվրոպայի չեմպիոնի կոչումը եւ աշխարհի փոխչեմպիոնի։ Բարև ձեզ Սուրեն, շնորհակալ եմ հյուրս լինելու համար, ես ուրախ եմ ձեզ տեսնել իմ տաղավարում, ինչպես եք։ Լավ, մերսի, դուք ոնց եք։ Ես էլ եմ լավ, որովհետև ուրախանում եմ, երբ ունենում ենք նման մարզիկներ, արդեն ձերիս տարիքում նման նվաճումներ, որոնց մենք անպայման պիտի այսօր անդրադառնանք։ Նախքան դրան անդրադառնալ, ես ուզում եմ ասել, որ բոլորովին վերջերս Իսպանիայում կայացած մրցաշարում ինչ որ անհասկանալի պարտություն եղավ, իհարկե պարտություն չասեմ, դուք ամեն դեպքում արծաթակիր եք, բայց ինչ եղավ, որ ոսկին չվերցրեցիք։ Դե մինչև Եվրոպայի առաջնությունը վնասվածք ենք ստացել ծնկի հատվածում, որից հետո արդեն վիրահատության ենթարկվեցինք ու մինչև ոտքի ելանք սկսեցինք մարզվել, արդեն մոտավորապես 2 շաբաթ ժամանակ ունենք պատրաստվելու ու հաշվի առնելով, որ վերջի օրերը արդեն հանգիստ է լրիվ, մոտ 10 օր տևեց մեր պատրաստական մարզումները, այո, այո։ Փաստորեն 10 օրվա ընթացքում դուք կարողացել եք նվաճել արծաթ։ Նախքան վերջին եզրափակիչ փուլը ավելի լավ արդյունք եք գրանցել, պատմեք այդ մասին։ Նախքան եզրափակիչը, հա, ունեցել եմ շատ ուժեղ հակառակորդներ, որոնք նույնպես բազմակի մեդալակիրներ են Եվրոպայի եւ աշխարհի առաջնություններում, բայց կամային որակներ դրսևորելով կարողացել ենք հաղթահարել նրանց, անցնել եւ նույնն էլ եզրափակչում կլիներ, ուղղակի մի քիչ խնդիրներ կային, մենք սարդաթե մեդալից ենք դժգոհ իրականում, այո, որովհետեւ այս տարի նույնպես կարող ենք ոսկին նվաճել, բայց կա այն, ինչ կա, պատրաստվում ենք աշխարհի առաջնության։ Գիտեք, ես որպես սպորտսմեն պիտի ձեզ ասեմ, որ բոլորովին վատ չի արծաթը, իհարկե բնականաբար բոլորիս ձգտումը, նպատակը ոսկին է, բայց լինելով 20 տարեկան հասակում եւ ոտքի վնասվածքով արծաթ բերելը, դա մեծ հաջողություն է, այո։ Իհարկե մեծ հաջողություն է, բայց եթե նախորդ տարում զբաղեցրել ենք առաջի տեղը, այս տարի երկրորդ, դա մեզ այդքան էլ ոգևորող չի։ Ես ցանկանում եմ ձեր ուշադրությունը սևեռել այն հարցի շուրջ, երբ Սուրենը շատ խիստ է մոտենում ինքն իրեն, հետևաբար ես վստահ եմ, որ Սուրենը անպայման ոսկին բերելու է, որովհետև մարդ, ով իրեն վերաբերում է շատ խիստ եւ պահանջկոտ, հաստատ հասնում է հաջողությունների, Սուրեն։ Մենք դեռ երկար ենք խոսելու այդ մասին, մենք դեռ երկար ենք հանդիպելու իմ տաղավարում, բայց մինչ այդ եկեք այստեղ ինձ իմ սեղանին ձեր ուրեմն մեդալներն են, որոնց մասին ցանկանամ դուք պատմեք։ Առաջինը Եվրոպայի առաջնության ոսկե մեդալն է, որ անցած տարի հունիսի վերջերին նվաճեցի Իտալիայի Ռոմ քաղաքում։ Այդտեղ իրոք շատ լավ էի պատրաստվել եւ վստահ էի, որ պետք է հաղթեմ։ Այո։ Նույնպես շատ ուժեղ հակառակորդներ ունեցամ, այնտեղ իմ ամենալուրջ հակառակորդը ադրբեջանցին էր, որը մինչև 23 տարեկանների գործող Եվրոպայի չեմպիոնն էր, բայց միավորների բարձր առավելությամբ նրան հաղթեցինք։ Կրկնակի հաղթանակ է, Սուրեն։ Հա, դա իրոք կրկնակի հաղթանակ էր, շատ ոգևորող էր ինձ։ Եվ եզրափակչում էլ վրացին միշին հաղթեցի 4-0 հաշվով։ Այո։ Հրճակվելով Եվրոպայի չեմպիոն։ Սա դա է, այո։ Հաջորդը աշխարհի առաջնության արծաթե մեդալն է, որը օգոստոսին անցած տարվա նվաճեցի։ Այնտեղ պայքարը շատ ավելի թեժ էր, կարելի ասել կրկնակի անգամ դժվար, քան Եվրոպայի առաջնությունն էր։ Ինչո՞վ էր պայմանավորված, Սուրեն ջան։ Աշխարհի առաջնությունը այն մարզիկները, որոնք Եվրոպայի կամ իրենց մայր ցամաքի առաջնություններից դուրս են մնում, հիմնականում չեն մասնակցում, ընդ որում միայն ուժեղագույններն են մասնակցում։ Եվ այնտեղ 4 գոտեմարտ անցկացրեցի, բոլորը Եվրոպայի կամ իրենց մայր ցամաքների առաջնության
մրցանակակիրներ, չեմպիոններ, աշխարհի առաջնության հաղթողներ եւ մեդալակիրներ։ Այո։ Որում շատ բարդ էր պայքարը, բայց ամենանշանավորը Թուրքի հետ գոտեմարտներ, որտեղ 7-0 պարտվում էի։ Եվ կարողացա հաղթել 16-7 հաշվով Թուրքի դեպ շատ պատրաստված, այո։ Լավ պատրաստված եւ շատ բազմակի մեդալներ ուներ Եվրոպայի եւ աշխարհի առաջնություններից։ Ավելին, ես փոքր ժամանակ նրան դիտում էի։ Իսկապես։ Եվ վերջինը Եվրոպայի առաջնություններ այս տարվա, որտեղ արծաթե մեդալը նվաճեցի։ Շատ լավ։ Որի մասին քիչ առաջ խոսեցինք։ Այդ քիչ առաջ դուք ասացիք, որ փոքր տարիքից սկսել եք դիտել, հետևել մարզաձևին, այո, ինչու հենց հունահռոմեական ամշամարտ եւ որ տարիքից որոշեցիք զբաղվել սպորտով։ 10 տարեկանից սկսել եմ զբաղվել ամշամարտով։ Ոգևորողը եղել է ինձ իմ ընկերը, նա գնում էր եւ անընդհատ այդպես մեդալներ բաներ էր նվաճում եւ նրանից ոգևորված ես էլ սկսեցի գնալ եւ մարզվել։ Այո։ Իսկ հետո ինչ-ինչ պատճառներով հիասթափվեցի, բայց պապիկս ինձ տարավ եւ նորից ընդունել տվեց, բայց այս անգամ արդեն ուրիշտեղ։ Ա որտեղ։ Ուրիշ մարզադպրոց։ Ուրիշ մարզադպրոց, ուրիշ մարզիչի մոտ։ Ահա։ Եվ այնտեղ արդեն սկսեցի աճ գրանցել եւ ժամանակի ընթացքում առաջացել ձեռք բերեցի։ Ապագայում ինչպիսի ծրագրեր կան, խոսենք այդ մասին։ Ապագայում 15 օրից կկայանա աշխարհի առաջնությունը, մինչև 20 տարեկանների։ Այո։ Որտեղ արդեն լավ պատրաստված ենք։ Ճիշտ է, ոդքս հլը որ խանգարող հանգամանք է, բայց մենք ամեն ձև կփորձենք անտեսել այն եւ գնանք ոսկե մեդալի հետևից։ Քանի որ անցած տարի շատ դաժան պարտություն եմ կրել եզրափակչում։ Ինչ նկատի ունեք դաժան ասելով, Սուրեն ջան։ Հաղթում եմ 6-2 հաշվով եւ մոտավորապես 20 վարկյաներ մնում, երբ միավոր տվեցի եւ հավասար հաշվով 6-6 պարտվեցի։ Հո։ Հա, որից հետո մենք կրկնապատկերը նայելուց տեսանք, որ Պարսի կմբիշը ոտքի օգնության բանարկը կատարում, այսինքն մենք բողոքարկումը կարար իրավիճակը փոխեր։ Իսկ ինչի՞ չարեցիք բողոքարկում։ Այդ պահին թույզերը, լարվածությունը շատ բարձր է լինում, անավանդ վերջին վարկյաններին եւ դժվար է առակամ որոշվելը։ Իսկապես շատ, շատ ցավալի պարտություն է։ Բայց այս տարի արդեն ավելի փորձառու ենք։ Իհարկե, իհարկե։ Առհասարակ մարդ փորձ է ձեռք բերում նաև իր սխալների վրա։ Իհարկե։ Որ գոտեմարտն է ավելի շատ ձեր մեջ տպավորություն թողել, որ մինչ այժմ այդ մասին հիշում եք։ Դա իմ եւ ադրբեջանցու գոտեմարտն էր Եվրոպայի առաջնության ժամանակ։ Քիչ առաջ խոսեցինք դրա մասին, քանի որ շատ քչերն էին սպասում իմ հաղթանակին։ Որովհետեւ նա այնքան տիտղոսներ ուներ Եվրոպայի կրկնակի չեմպիոն, աշխարհի չեմպիոն, իսկ ես մինչև այս դեռ մեդալ չունեի այդպեսի։ Իմ առաջին Եվրոպայի առաջնությունը եղել է ոսկի մեդալ։ Հրաշալի։ Մինչև այդ մի քանի անգամ պարտվել եմ, առանց մեդալ եկել եմ։ Վերադարձել եք, դա էլ է սպորտսմենի համար, դա էլ է մարզիկի համար։ Իդեպ շնորհավորում եմ ձեր ծննդյան տարեդարձը, որը 2 օր առաջ է եղել։ Ես շատ ուրախանում եմ, որ ձեր տարիքի ձեր հասակակից տղաները եւ վաղ մանկուց զբաղվում են սպորտով։ Գիտեք, կարեւոր չի թե դուք ընթացքում ինչ-որ նվաճումներ, հա, ինչ-որ մեկը կձեռք բերի, որևիցե մի մարդ, աղջիկ տղա, կարեւոր որ զբաղվեն սպորտով, որ սպորտը լինի կենսակերպ։ Այդ ձեզ համար եղել է մղիչ ուժը ձեր ընկերը։ Դուք կարող եք մղիչ ուժ լինել հերոստադիտողի համար, ով մի պատանի հիմա դիտում է մեր ծրագիրը եւ որոշի, որ ես էլ եմ ուզում Սուրենի նման գնամ ադրբեջանցուն հաղթեմ, թուրքին հաղթեմ եւ դա համարեմ կրկնակի հաղթանակ մեզ համար։ Այս ձեր խոսքը հերոստադիտողին, ով հիմա դիտում է մեզ, Սուրեն ջան։ Իհարկե ես բոլոր պատանիներին խորհուրդ կտամ զբաղվեն սպորտով, այդքան էլ կարևոր չի տեսակը, քանի որ միայն այն, որ դու սպորտի մեջ ես մտնում, արդեն լրիվ ուրիշ շրջապատ, փողոցից կտրվում ես, կոպիտ ասած, եւ դաստիարակվում ես լրիվ ուրիշ ոգով։
Անշուշտ, եւ փողոցից կտրվել եւ լինել առողջ ֆիզիկապես, հոգեպես, այո, իհարկե։ Տեսեք, առհասարակ, քանի որ ես լավ չեմ ուսումնասիրել ձեր մարզաձևը, որով դուք զբաղվում եք, այո, հունահռոմեական մշամարտով, ես ցանկանամ մի փոքրիկ բացեք ճակերտները։ Այս ընթացքում դուք փոխում եք տակտիկան, այս ընթացքում դուք որոշում եք այս հնարքը հիմա կիրառեմ։ Ինչպես եք դա կենտրոնանում, ինչպես է դա պահի տակ որոշումը կայացվում։ Դե դա արագ կողնորոշվելու հետ է կապված արդեն։ Ու հիմնական մեր մրցակիցները միշտ ուսումնասիրում են ու մենք ստիպված ենք անթա տակտիկա փոխել, մեր գոտեմարտի ձևը փոխել, որպեսզի իրենց համար հասանելի չլինի, այո, այո։ Եվ նույնպես մենք բոլորին ստուգում ենք, տեսնում ենք ով որ հնարքն է լավ կատարում, որպեսզի պաշտպանությունը դրա զարգացնենք ավելի եւ ավելի զգուշ լինենք։ Այո։ Իսկ բնույթով իմ կարծիքով շամարտը ամենաբարդ սպորտաձևն է։ Եվ մի բան ավելացնեմ իմ կողմից, հունարոմեական շամարտը միակ սպորտաձևն է, որտեղ աղջիկներ չկան։ Իսկապես, այդ տեսակ ես չեմ ուսումնասիրել այդքան լավ, չգիտեմ։ Ինչով է պայմանավորված ծանր սպորտաձև լինելով։ Հա, շատ ծանր է։ Ազատ ոճում աղջիկներ կան, բայց մեզ մոտ չկան։ Իսկ տարբերությունը կասեք։ Տարբերությունը այնտեղ ոտքի օգնություն թույլատրվում է օգտագործել։ Ձեզ մոտ չի թույլատրվում։ Իսկ ձեր այն նախորդը, ուրեմն մրցակիցը ոտքի օգնության է դիմել։ Հա։ Այո։ Շատ աննկատ։ Ինչևէ, լինում են նաև սպորտում անարդար մոտեցումներ, պետք է հետևողական լինել։ Սուրեն ջան, այն խոսեցինք, որ ձեր մարզաձևում աղջիկներ չկան։ Իսկ առհասարակ, ընդհանուր առմամբ, ինչպես եք վերաբերում, երբ աղջիկները զբաղվում են սպորտով եւ պրոֆեսիոնալ արդեն բռնցքամարտ, ծանրամարտ եւ այլն, ինչպես եք վերաբերվում։ Դե մեր հայազգի մեջ այդ մի քիչ ընդունված չի, որ աղջիկը այդպես ծանր սպորտաձևերով զբաղվի, բայց ինձ համար դա նորմալ է, քանի որ սպորտը եւ առողջությունը եւ ուժը եւ բոլորն էլ իրանք ունեն դրանով զբաղվելու եւ ինչի՞ չէ նաեւ բարձունքներ նվաճելու։ Այո, ես էլ եմ համաձայն ձեզ հետ, որ այս պահին մենք բազմաթիվ աղջիկ ուժեղ սպորտսմեններ ունենք, իհարկե, որոնք բարձրացել են մեր դրոշը։ Այո, այո։ Իհարկե, ես ձեզ հետ միանշանակ համաձայն եմ, որովհետեւ սպորտաձևը դա այնպեսի մի կենսակերպ է, չգիտեմ, երևույթ է, հոգեվիճակ է, որը դա արդեն սեր չի հարցնում։ Եթե ցանկանում ես գենետիկորեն է դա գալիս կամ սերը դեպի սպորտը, եւ բոլորովին պարտադիր չէ, որ սերով պայմանավորված լինի։ Մենք ունենք ծանրամարտիկներ, աղջիկ ծանրամարտիկներ, որոնք ամբողջ աշխարհին են ցույց տվել մեր դրոշը, մեր հիմնը հնչեցրել, այո։ Իհարկե։ Ինչքան գիտեմ, դուք նաեւ ծառայության մեջ եք, այո։ Այո։ Հիմա դա ծառայություն համարելը մի քիչ ուղիղ ասված չի, որովհետև սպորտային վաշտա, որտեղ մեզ 6 ամիսը մեկ են կանչում, մոտավորապես 1 շաբաթով, եւ այդ ժամանակահատվածում ինչքան հնարավոր է մեզ ծանոթացնում են բանակին, սովորեցնում կրակել եւ պատերազմական իրավիճակներում կողմնորոշվելու մասին ինչ որ տեղեկություններ են հայտնում։ Ողջունելի ծրագիր է, շատ ողջունելի, այո։ Որ համ մեր սպորտին չխանգարեն, համ մենք նույնպես պատրաստ լինենք յուրաքանչյուր մարտական գործողությանը, այո, այո, հրաշալի ծրագիր է։ Սուրեն ջան, ես իսկապես այսօր բավականին հուզված եմ եկել եթերի։ Նախքան եթեր մտնելը ես ձեզ պատմեցի, որ Արցախում նարված է իրավիճակը, եւ դա ակամայից ազդում է բոլորիս վրա։ Այ հաճախ ինձ հարցնում են այս պայմաններում սպորտը եւ այլն, ես մշտապես ասում եմ, որ այո, նաեւ այս պայմաններում մենք պետք է խոսենք սպորտի մասին։ Այս երկրի իրավիճակում մենք նաև պետք է խոսենք, որ մեր տղաները պետք է լինեն մարզված, որովհետև պատերազմող երկրում մենք պիտի ունենանք ուժեղ տղաներ եւ ինչու ոչ նաև աղջիկներ։ Իհարկե, ամեն հանգամանքներում էլ պետք է մարզիկները միշտ մարզվեն, կապ չունի։ Օրինակ ես ոդկս վիրատել էի, բայց 15 օր հետո արդեն հաճախում էի մարզադալից եւ ինչքան կարողանում էի պարապմունք էի անում։ Ինձ թվում է, մեզ համար, մարզիկների համար սպորտը առաջնային է, քանի որ հենց մենք ենք երկրի ներկայացնում, երկրի դրոշը բարձրացնում։ Այդ իսկ պատճառով մեր գործը իրոք շատ բարդ է, ու մենք պետք է կենտրոնացած լինենք ավելի շատ մեր գործի վրա։
Շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ հասուն դատողության համար, շնորհակալ եմ մեդալների համար, ես ձեզ սպասում եմ ոսկե մեդալով իմ տաղավարում, անպայման կհանդիպենք, որ հաջորդիվ լինի սեղանիս վրա նաև ձեր ոսկե մեդալը։ Շնորհակալ եմ ես ձեզ նույնպես հյուրընկալելու համար, ամեն ինչ կանեմ, որ մս անգամ ոսկե օգակ։ Եվ վերջում ուզում եմ ավելացնել, որ ամեն ինչ ցանկացած, ցանկացած իրավիճակում մենք պետք է միշտ խոսենք սպորտի մասին, մշակույթի մասին, կրոնի մասին, որովհետև եթե նայեմ ենք պատմությունը, դա է պահել մեր պետականությունը։ Համբերություն բոլորիս, հաղթանակ բոլորիս, արցախահայության ողջույններս։ Կհանդիպենք արցակուրթից հետո սեպտեմբերին։ Այսօր այսքանը, առայժմ։